Որովհետև եթե քո կյանքում կա չներում, քո աղոթքները չեն հասնելու երկինք։ Ասեմ ձեզ, ինչքան քո հավատքը աճի, դրան զուգահեռ քո օրհնություններն է աճելու, դրան զուգահեռ քո հաղթանակներն է աճելու։ Գիտելիքը լավ բան է, ժողովուրդ ջան, որ մենք Աստվածաշունչը գիտենք, գիտենք որ դե ինչա գրված, բայց եթե չկա հոգի այդ ամեն ինչի մեջը, չկա աղոթք, չկա հավատ, չկա գործողություն, ամեն ինչի զուր է դառնում։ Դու դառնում ես չոր քրիստոնյա, ուղղակի Աստվածաշունչը իմացող։ Այնքան Աստվածաշունչը իմացողներ են էթալու դժոխք։ Սատանան էլ շատ լավ գիտի Աստվածաշունչը։ Բայց հոգի պետք է լինի, գործողություն պետք է լինի, նպատակ պետք է լինի, աղոթքներ պետք է բարձրանան։ Հիսուս Քրիստոսով, հավատքով, աղոթքով չկա չլուծվող հարց։ Եվ բոլորը ասեցին ամեն։